Ժորժան Ավստրիայից մտե Շվեյցարիայով, Շվեյցարիայից ուղևորվում ենք դեպի Գերմանիայի Մյունխեն։ Դե հիմա հենց նոր, դե սահմանան հենց հատանում ճանապարհը, որ մտնում ես Ավստրիա մի փոքր մաս, հետո նորից էլի Գերմանիա։ Մտել ենք նոր, հենց նոր անցանք սահմանը, այստեղից դաժե որ սենց մոտիկ ասնեմ էլ Գերևա, ուրեմն Ավստրիայի սահմանը հենց նոր մտանք, մի փոքր խանութ էր, այսենց շորի դե կողնել սննդի առևտուր արեցինք, հիմա մեր սասնածառերը հենա նայեք ինչ են քթե, ուրալ է ցույց տվեք դա։ Հա, նայեք, ուրեմն սենց դե բանի այստեղ եվրոյով է գրած այս ապրանքների գինը, մեկ էլ այստեղ սենց իրանց վրա էտիկետ կաներ կան, ու ինչն է հետաքրքիր, որ նայեք, հայկական դրամով էլ է գինը գրած, շատ հետաքրքիր էր, ինչ ասեմ, փոքրիկ սենց հայկական հետք այս էտիկետկաների վրա, էլի տեղ կար գրած։ Հա, ասե, ահա դե ոչ էլ նույն էտիկետկաներն են, ժողովուրդ ջան, ինչ ասեմ, հեսա 12900, նայեք, հենա նայեք հայկականը AMD 12990, դե էսի 20 եվրոն, այնպես որ ժողովուրդ ջան, ասած նախնական փոքր հայկական հետ կթանք Ավստրիայի խանութներից մեկում, դե առայժմ կլինեն կապի մեջ։